Ալին ջան, ինչի համար է։ Ոչ, դա ինչ, դուք ով եք։ Ով եք դուք։ Մենք Կարող եք թուղթ Արա։ Ավելի վատ կլինի ապա։ Ավելի վատ կլինի, տվեք ձեր թուղթը, հենց հիմա։ Ոչ մի թուղթ չկա իմ մոտ։ Վախենում եք։ Եկեք, ոչ, ես չեմ վախենում, եկեք տարեք ինձ։ Չեք տալիս։ Որովհետև չեմ, ես ինձ համար նստած եմ։ Դուք հասկանում եք, որ ձեզ ուղեկցելու են քննչական կոմիտետը, դուք հենց հիմա ցույց չտվեցիք։ Փաստաբանները մոտենում են, խնդրում եմ ցույց տալ թերթիկը։ Ես ինձ համար նստած եմ։ Եթե դուք վախենալու ոչինչ չունեք, տվեք թերթիկը, ասում եմ։ Ես ինձ համար նստած եմ։ Բայց մենք էլ նկատեցինք, դուք թուղթ կա ձեր ծնկին։ Ես ինձ համար նստած էի այստեղ, եւ ինձ համար ինչ ուզում եմ անում եմ։ Մենք խնդիր ունենք, դա ներկայացուցիչ ենք, եթե դուք ճիշտ եք անում, ես ոչ մի բանից չեմ վախենում։ Եթե չեք վախենում, ցույց տվեք ձեր թուղթը։ Այդ ինչ թուղթ է, ձեզ ով է տվել։ Ձեզ ով է տվել։ Մենք հասկանում ենք ձեզ, ձեզ ասված է, բայց խնդրում եմ, ցույց տվեք այդ թերթիկը, հանուն արդարության, հանուն արդարության։ Այդ պլյուս մինուսների թերթիկը պալյուբոմու դուք այստեղ ցույց եք տալ, հասկացեք։ Ուրիշ դիտորդ եք։ Ես հենց իրեն գրբանում, հենց հիմա այդ թուղթը ուզում եմ, որ հանեք։ Մեկը այստեղ չկա, որ կարող է իրան։ Հավատացեք, ավելի ճիշտ կլինի, որ դուք տաք։ Մենք գիտենք, որ ձեզ ընդամենը ասված է, դուք կատարող եք։ Ասված չի ոչ մի բան։ Խնդրում եմ, մի ստեք։ Ես ինձ համար մոտավորապես հաշվում եմ, որ ընտրողների քանակը մոտավորապես ես Բայց ինչ է, այդտեղ տպագրված է, այդ տպագրված եռանիշ թվեր է։ Որ ինձ ասեն ինչ եք նկարել, ես մեծ սիրով ցույց կտամ, հենց Վախենալու մենք ոչինչ չունենք։ Եռանիշ թվեր են, դե մը ցույց տվեք, եթե եռանիշ թվեր չեն։ Եռանիշ թիվ եթե չկա, ասեք հիմա ինչ եք պահել։ Մի հատ մեզ Ցույց տվեք, ցույց տվեք։ Ձեզ սպառնում են։ Ձեզ սպառնում են, ինչ խնդիր կա։ Ինձ ոչ մեկ չի սպառնում։ Ես ինձ համար գրել եմ թվեր, մոտավորապես իմ շտաբի համար ես գիտեմ, որ քանի հոգի։ Թող, չեմ պատռում։ Խնդրեմ, նայ։ Կարող եք ասել, սա ինչ թղթեր է և Սա ոչ մի թուղթ, մի հատ համարակալած թուղթ ինձ համար Սա համարակալած թղթեր չէ, բոլոր թղթերը ձեր խնդրում եմ ցույց տալ։ Նույն թուղթն ախպերը, սա օգտագործենք և ինչ է նշանակում, այստեղ գրած է ՔՊ։ Մի հատ կարող եք ասել, ինչ է այստեղ։ Ես վստահված անձ եմ, խնդրում եմ նայեք։ Ես ինձ համար մոտավորապես նշում եմ, քանի հոգի։ Անընդհատ հեռախոսազանգի մեջ եք, անընդհատ հեռախոսակապի մեջ եք, որը չի թույլատրվում։ Խնդրում եմ նայեք։ Խնդրում եք, չէ, պետք չէ իրանց համար աշխատել։ Հիմա հեչ պետք չէ, որ սպես դողերոցքի մեջ եք ընկել։ Խնդրեմ նայեք իմ աղջիկներին։ Ոչ, բան չեմ ուզում նայել։ Ձեր աղջիկները Այստեղ ուշադրություն գրված է ՔՊ, քաղաքացիական պայմանագիր։ Քաղաքացիական պայմանագրի վստահված անձն եմ ինձ համար։ Այստեղ էլ կա, այնտեղ էլ կա։ Հաստատի բացահայտված է, իրավունք չունի, գրիչով պիտի ստեղ դուք ներկա չգտնվեիք։ Չի կարելի, հասկանում եք դուք։ Ես մոտավորապես ինձ համար գրել եմ, քանի հոգի է մտել, ընդհանրապես ոչ մի բան։ Ես ուրիշ փաստարկներ ունեմ, կարող եմ ձեզ ուղարկել, շատ լավ։ Ոչ մարդասպան։ Այլ խախտումներ էլ եք նկատել։ Այո, մենք ուրիշ ընտրատեղամասեր եւս ունենք նմանատիպ վիդեոներ։ Ես դիտորդական առաքելություն չեմ, ես ուղղակի քաղաքացի եմ եւ տեսնում եմ այս ամեն ինչը։ Ուղղակի ուզում եմ արդարության համար այս ամեն ինչը բացահայտվի։ Ես էլ կարող եմ ուղարկել, եթե շատ լավ, մի հատ տվյալներ տրամադրեք։ Ոչ, հեչ մարդ չի կարող ինձ ասել, ես հանցագործ եմ, թե չէ, ես մարդասպան չեմ, ոչ մի բան չեմ արել ես։ Ես ընդամենը ինձ համար աշխատել եմ նստածս տեղը, խնդրում եմ։ Արձանագրեք, ես վախենալու ոչ մի բան չունեմ։ Դուք հասկանում եք, որ դողում եք։ Այս թուղթն է ձեզի, խնդրեմ, ինձ համար եմ արել, ինձ համար։ Ձեր համար էս եռանիշ թվերը վրան է գրած է ՔՊ։ Որովհետև ես հենց հիմի ՔՊ-ի վստահված անձ եմ, նստած եմ այստեղ։ Ինչ է նշանակում այս թվերը։ Սևագրություն եք անում, տպագրված թերթիկները։ Այո, ինձ համար։ Դա հասկանալի է։ Ինձ համար, Մոտեցեք, ես ձեզ մի րոպե վիդեոն տամ։ Ոչ մի բան չկա։ Եվ ասեմ, որ ընտրատեղամասում է, և մի հատ ես ճշտեմ։ Ինձ համար եմ արել, ախպեր ջան։ Ներեցեք, հազարական կներեք, դուք որպես Մուսա ջան, կնես։ Մենք քաղաքացիներ ենք։ Մալադեց, ապրեք շատ։ Մի րոպե սպասեք, ես հիմա վիդեոն տրամադրեմ։ Խնդրեմ։ Այստեղ էլ նույն դեպքը գրանցվել է, ես էս հիմա ուղարկում եմ, շատ լավ։ Մի հատ ձեր հեռախոսի համար։